Մասնագիտությամբ ոսկերիչ Յոհանես Գուտենբերգը 15-րդ դարում ստեղծեց առաջին տպագրիչ սարքը։ Լատինական այբուբենի ընդամենը 23 տարից բաղկացած տարաշարքով Գուտենբերգը մեքենագրում է Աստվածաշունչը։ Տարիներ շարունակ մարդիկ փորձեցին կատարելագործել տպագրական սարքը, բայց անօգուտ մինչև 1808 թվականը, երբ իտալացի գյուտարար Պելեգրինո Թյուրին աշխարհին ներկայացրեց իր հեղինակած տպագրական մեքենան։ Պելեգրինոն այն ստեղծել էր հատուկ քույր ընկերուհու համար։ Իդեպ հենց թերիին է պատկանում տպագրական թղթի գյուտը։ Եվ միայն 1863 թվականին Ամերիկայում հայտնվեց գրամեքենայի իրական նախատիպը՝ քաղաքագետ Քրիստոֆեր Շուլզի և Սամուել Սուլեի հեղինակած սարքը։ Նույն թվականին էլ արտոնագրեցին իրենց գյուտը։ Հետագայում Քրիստոֆեր Շուլզը գրամեքենայի ստեղծման հեղինակային բոլոր իրավունքները փոխանցում է Ֆիլ Ռեմինգտոնին, ով եւ 1873 թվականին թողարկում է հանրահայտ Ռեմինգտոն գրամեքենան։ Այդ հաճույքն արժեր $125, սակայն ուներ մեկ թերություն. Սարքն այնպես էր կառուցված, որ մեքենագրուհիները տպելու ընթացքում չէին կարողանում տեսնել, թե ինչ են մեքենագրում եւ ինչ սխալներ են թույլ տալիս։ Այս թերությունը շտկեց ամերիկացի գյուտարար Վագները, ով ստեղնին միացված հորիզոնական հենակը փոխարինեց ուղահայացով։ Արդյունքում տպագրությունը դարձավ տեսանելի։ Հազար 1870 թվականին ռուս գյուտարար Միխայիլ Ալիսովը ստեղծում է Արագատպիչ անունով գրամեքենա, որը լիարժեք բավարարում էր այդ դարաշրջանի բոլոր պահանջները։ Գիտնական արժանանում է շքանշանի։ Գրամեքենայի տեխնիկական հնարավորությունները գործնականում գնահատում է Սամուել Քլեմենսը, նույն ինքը Մարկ Տվենը։ Նա գրողներից առաջինն էր, ով օգտվեց գրամեքենայի ծառայություններից և մեքենագրեց Թոմ Սոյերի արկածները։ Եվ անկախ իր կամքից հենց Մարկ Տվենը գովազդեց գրամեքենան, ինչն անմիջապես բարձրացրեց դրա վարկանիշը։